Հայ ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել են գեյների հարցերով զբաղվող գնդապետ Բորիս Ավագյանին, բարի ձեզ պարոն Ավագյան, շնորհակալ ենք ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Ավագյան, մինչ գեյների հարցին առաջադառնալը, ուզում եմ նաև խոսենք, քիչ առաջ դուք Facebook-յան գրառում էիք կատարել, կանխատեսելով, որ շուտով Տավուշի 6 գյուղերը ևս հանձնվելու են Թշնամուն, և դա այսպես մասկիրովկա է լինելու, որ պատերազմ է, փոխհրաձգություն է տեղի ունենում, և մենք ստիպված պետք է այդ գյուղերը տանք Թշնամուն։ Կխնդրեի մի փոքր փակագծեր բացել, եթե հնարավոր է։ Դեք, ես կարծում եմ, որ ընդհանրապես կարծիքը ձևավորվում է անձնական վերլուծությունների վրա, և դրա համար այդ տեղեկությունները ես ոչ մի տեղ դեմ վերլուծությունն է, թե ես ինչպես եմ տեսնում, ոնց է զարգանալու գործընթացը։ Հիմա ինչը վերաբերվում է այն դեպքերին, որոնք որ սահմանագծում են տեղ ունենում, ես կարծում եմ, որ այն արձագանքը, որը մենք տեսել ենք վերջի մեկ տարում սահմանագծում տեղ ունեցող իրադարձություններին և Իշխանասարի մոտ և Գեղարքունիքի մարզի սահմանագծում, նրանք խոսում են նրա մասին, որ մեր բնակության մոտ կա նպատակ ստեղծել ահի և սարսափի մթնոլորտ, և դրան նույնպես ես ձեզ ասեմ, աջակցում են ԶԼՄ-ները, որոնք որ հաշվում են, որ նրանք բացահայտում են այն թերությունները, որոնք իշխանություններն են թույլ տալի, բայց խնդիրը նրա մեջ է, որ բնակչությունը վերջի մեկ տարում ահ ու սարսափի մթնոլորտում այնքան է ապրել, որ նա պատրաստ է արդեն համաձայնվել ցանկացած որոշման հետ, միայն չլեն տեղեկություններ, որ սահմանագծում կա լարում, զոհվածներ, վիրավորներ և գերեվարվածներ։ Եվ ես կարծում եմ, որ բերելով ազգային ժողովի, ազգային ժողով ներկայացնելով առաջարկությունը, որ դեմոկրատիայի պրոցես սկսելու համար անհրաժեշտություն կա հանձնել անկլավային գյուղերը, որոնք որ խոստացել է Նիկոլ Փաշինյանը վերադարձնել, իմ կարծիքով քաղաք պայմանագիրը կքվեարկի կողմ, և դրանց հետո նա պատասխանատվությունը այդ որոշման համար իր վրայից հանում է պատգամավորների վրա տեղադրելով, և կսկսվի դեմոկրատիայի պրոցեսը։ Մենք տեսնում ենք, որ մեր մոտ ընդդիմությունը շատ պարակտված է, շատ պասիվ, այն ընդդիմության գործիչները, որոնք որ փորձում են պայքարել, նրանք շատ փոքրամասնություն են կազմում, շատ քիչ են նրանք, և ես չեմ կարծում, որ փողոցային պայքարը նրանց մոտ հաջողվեց, ես կարծում եմ, որ նա պապալված է, որովհետև այն հայտարարությունները մենք կսկսենք և այլն, նրանք չունեն այդ քվեն։ Խոսում էին բարիկադների մասին։ Ցավոք սրտի ոչ օբյեկտիվ գնահատական է ընդդիմության մոտ իր նկատմամբ, որովհետև նրանք մինչև հիմա չեն հասկանում, որ մեր բնակության պահանջները ավելի առօրյա են, քան թե այն թեզերը, որոնք ընդդիմությունը տալիս է։ Եվ ես կարծում եմ, որ հիմնական խնդիրը դրա մեջ է, որ հասկանալի լինի, թե բնակչությունը ինչ է ակնկալում։ Մեզ մոտ ես տեսնում եմ, իմ կարծիքով նույնպես, ձևավորվել է բնակչության մոտ մի ցանկություն, որ Արցախի Հանրապետության անվտանգությունով այս ու հետև զբաղվի Ռուսաստանի Դաշնությունը, քանի որ այնտեղ ռուսական խաղաղապահ ուժերն են, և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն այդ հարցով այլևս չանհանգստացնեն։ Ես ակնկալում եմ, որ Նիկոլ Փաշինյանը հաջորդ տարվա ընթացքում բնակչությանը կանի այնպիսի առաջարկություն, որը որ բոլորի կողմից կընկալվի շատ դրական, ցավոք սրտի, նա կասի, որ բանակում պետք է ծառայել մեկ տարի, ոչ թե երկու տարի, որովհետև սահմանագիծը կրճատվել է, սահմանագծի վրա կան արդեն ռուս սահմանապահ զորքեր, և նա կասի, որ անհրաժեշտություն չկա, մենք կարող ենք թույլ տալ մեզ, որ լինի մեկ տարի, մեծ մասը պետք է լինի երևի թե պայմանագրային, կրճատել բանակի քանակությունը, և գիտեք ինչ, ես կարծում եմ, որ նա ասում է այն թեզերը, որոնք որ երկար տարիների ընթացքում ուսումնասիրելով ցանկությունները բնակչության հասկացել է, որ նրանք ձգտում են հենց դրան, որովհետև մենք բոլորս երևի թե նորություն չենք հայտնի, մենք բոլորս հիշում ենք, որ այս Արցախյան առաջին պատերազմից հետո բոլորը ցանկացել են հնարավորության դեպքում
նրա իր երեխաներին ազատել շատ շատերը, շատ մեծ քանակություններ բնակչության, որոնք որ ցանկանում են ազատել, եւ իսկ եթե չազատեն, անել այնպես, որ երեխան մնա Հայաստանի Հանրապետության տարածքում ծառայելու, ոչ մեկն Արցախ։ Դրա համար դա ուսումնասիրելով նա շատ լավ է պատկերացնում, եւ նրա տված թեզերը հետ պատերազմյան նույնպես դրա մասին վկայում են, որովհետեւ նա ասում էր, ես փրկեցի ձեր մնացած երեխաներին։ Շուրջ 25,000։ Այո, փրկեցի ձեր երեխաներին եւ ձեր երեխաները այլևս Արցախում կարան չծառայեն։ Ինչը շատ դրական է ընկալում բնակչության կողմից, մեծ զանգվածի կողմից։ Եվ հիմա ես ակնկալում եմ, որ նա կօգտագործի նույն թեզը, որ տեսեք, սահմանագոտում անընդհատ լարվածություն է, եւ այդ պատճառով ես բերել եմ ազգային ժողով առաջարկություն, որ մենք գանք նրանց հետ հաշտության պայմանագրի եւ տրամադրենք նրանց իհարկե տրամադրենք, որ որպեսզի որ արդեն ոչ մեկ սահմանագծում չմահանա, չգերեվարվի եւ այլն։ Դրաման ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը իհարկե դա այն անձնավորությունն է, որը որ բարձրաձայնում է բնակչության շատ մեծ զանգվածի ցանկությունը, որը որ նա իմ կարծիքով լինելով լրատվ ուսումնասիրել է երկար տարիների ընթացքում։ Եվ ավելի ինչ որ ցավագինը նա կարողանում է այդ զանգվածը լրիվ բավարարել, եւ այդ զանգվածը, եթե մենք խոստովանենք ճիշտ, չի պակասում։ Մենք երևի թե պետք է ընկալենք այն պահը, որ 30 տարվա ընթացքում երկար ժամանակ եւ մեծ ջանքերով քայքայվել է մեր ուսումնական համակարգը, եւ մենք տեսնում ենք, որ այսօր մենք կարող ենք տեսնել 10-19 տարեկան զինված ուժերում տղաները, որոնք որ գրագետ գրել չգիտեն։ Ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ սոց կայքերում նույնպես գրառում կատարողների երևի թե 75-80%-ը անգրագետ են, նրանք չգիտեն հայոց լեզուն, հայոց պատմությունը, եւ դա ցույց է տալու, որ դա երևի թե մեր մեղավորությունն է, որ մենք դրա վրա ուշադրություն չենք դարձրել եւ չենք պահանջել, որ երևի թե ավելի ճիշտ կլիներ մեր բյուջեի մեծ ծախսերը լինեին կրթության ու գիտության վրա, ոչ թե պաշտպանության նախարարության վրա, որտեղ մենք տեսանք, որ այն ծախսերը, որոնք որ արվում էին պաշտպանության նախարարության վրա, բավարար չէին, իսկ կրթության ու գիտության կրճատ ծախսերը բերեցին նրան, որ մեր բնակչությունը հրաժարվում է այլևս իր պատմությունից, հայրենասիրությունից, եւ այն անձնավորությունները, որոնք որ բնակչությանը հորդորում են հայտնել ցանկություն վթարել ռուսական ռազմաբազան եւ ռուս սահմանապահ զորքերը, եւ խոստանալ, որ 8 րոպե այդտեղ կլինեն ՆԱՏՕ-ի զորքերը, մեր բնակչությունը այդ արտահայտության մեջ չի էլ նկատում, չի էլ հասկանում, ինչ նշանակում 8 րոպեից ՆԱՏՕ-ի զորքերը, 8 րոպեից ամենամ 8 րոպեից ՆԱՏՕ-ի զորքերը իսկապես կարան լինեն Հայաստան Հանրապետության տարածքում, դա ՆԱՏՕ-ի ռազմաբազան է, որը Արարատ ցարի վրա է, թուրքական զորքերը, այո, 8 րոպեից թուրքական զորքերը կարան հատեն մեր սահմանը եւ հայտնվեն Հայաստան Հանրապետության տարածքում։ Դրա համար մեր քաղաքացիները կրթության ցածր ցենզի պատճառով չեն հասկանում, թե ինչ են պարունակում այդ արտահայտությունները եւ այդ հորդորները։ Դրա համար ես կարծում եմ, որ հիմա խնդիրը շատ լրջագույն է, եւ մենք ստիպված կլինենք, եթե մենք ցանկանում ենք որպես ազգ չվերանանք, մենք պարտավոր ենք վերադառնանք նրան, ինչ որ երևի մեզ մոտ, հայերից մոտ ամենալավն է միշտ ստացել, ստանալ կրթություն եւ զարգացնել գիտությունը, որովհետեւ այս կարգավիճակով մենք չունենք շանս հետ ունենալ պետականություն այս կրթական ցենզով։ Պարոն Ավակյան, մենք խոսեցինք ընդդիմության մասին եւ հասարակության մոտ շատ տարածված կարծիք կա, որ ընդդիմությունը կարծես թե անընդհատ իր գործողություններով կամա թե ակամա իշխանության ջրաղացին ջուր է լցնում։ Մենք տեսնում ենք, որ ազգային ժողովի ամբիոնից դուրս միջանցքներում մենք լրագրողները սականատես ենք լինում, թե ինչպեսի ջերմ հարաբերությունների, գրկախառնությունների մեջ են ընդդիմությունը եւ իշխանությունը, եւ ըստ էության հասարակության մոտ հենց դա է, որ հասարակության մոտ վստահություն չի ներշնչում դուրս գալ փողոց կամ ում համար դուրս գալ, ով է այլընտրանքը։ Հետաքրքիր է նաև այս առումով ձեր դիտարկումը։
Գիտեք ինչ, ես այժմ մեկ անգամ եմ ելույթ ունեցել։ Ճակատագրական։ Ճակատագրական չէ, բայց այդ ելույթից հետո ինձ պաշտպան կարեցին և ես ոչ մի կերպ չեմ գիրկախառնվել այնտեղ, բայց ուզում եմ ձեզ ասեմ, որ գիտեք ինչ, ինձ դժվար է տալ գնահատականը հիմա այժմ գտնվող բոլոր պատգամավորների վերաբերյալ, բայց նրանց, որ ես ճանաչում, նրանց մեջ կան շատ հայրենասեր մարդիկ, որոնք որ ես համոզվածում չեն գիրկը խառնվում Նիկոլ Փաշինյանի հետ. Խնդիրը նրա մեջ է, որ նրանք իմ կարծիքով մինչև հիմա չեն կարող հասկանալ, որ մեր բնակչության շատ մեծ զանգված չունի կրթություն։ Եվ այն թեզերը, որոնք որ նրանք ուզում են ներկայացնել մարդկանց համար չեն ընկալվում, դա է խնդիրը։ Նրանք գրում են շատ ճիշտ, շատ երկար, վերլուծություններ են բարդանում, բայց մարդիկ դա չեն հասկանում, իսկ Նիկոլ Փաշինյանը անում է կրճատ հայտարարություններ, որը որ արագային ընկալվում, այո, դա տեխնոլոգիա է նույնպես բնակչության հետ շփվելու, և նա լավ տիրապետում է տեխնոլոգիան։ Իսկ մեր ընդդիմությունը այնտեղ շատ կրթված մարդիկ կան, ես շատ եմ ամբողջ եմ ճանաչում, նրանք արժան են հարգանքի, բայց նրանք մինչև հիմա փորձում են ժողովրդի հետ խոսել այն լեզվով, որով նրանք խոսում են իրար մեջ, դա է խնդիրը։ Օրինակ, պարոն Ավագյան, ընդդիմությունը նախաձեռնել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի պաշտոնակ լինելու հարցը քվեարկության դնել, այս պահին դա որքանով է պատեր և ինչ կտա։ Ես հասկանում եմ, որ դա անիմաստ գործողությունները, ինչու, որովհետև նրանք չունեն համապատասխան քանակության ձայներ, որ կարողանան Ալեն Սիմոնյանին պաշտոնակ անել։ Ինչի համար է պետք անել մի նախաձեռնություն, նախաձեռնությունը փորձում դու պետք է ակնկալես, որ դա հաջողությամբ չէ հասնի, բայց այս դեպքում դա գործողություն է, դա պահանջ է, պահանջ ունենալու համար։ Պահանջեցիք, բոլորը նրանք կքվեարկեն, ոչ, դուք փոքրամասնություն եք և ոչ մի բանի վրա դա չի անդրադառնա։ Մեր խնդիրն է մեր սահմանադրությունը, մեզ անհրաժեշտ է փոխել մեր սահմանադրությունը։ Եթե մենք երկրորդ անգամ տեսնում ենք, որ երկրորդ անգամ տեղի են ունեցել ընտրություններ, երկրորդ անգամ մեծամասնությունը վերցրել ոմանք ուսակցություն, և նա գերիշխում է, համապատասխանաբար մեր սահմանադրությունը չի ստեղծել այնպիսի մեխանիզմներ նրա համար, որ կարողանա ընդդիմությունը կանգնեցնել այն որոշումները, որոնք նրանք ուզում են։ Իսկ նրանք գերիշխում են և ընդունում են ցանկացած առաջարկություն նրանց ղեկավարի, նրանց քաղաքական ուժի ղեկավարի։ Պարոն Ավագյան, ընդդիմության այդ նախաձեռնությունը կապված է մի քանի օր առաջ Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ տեսագրության մասին, որտեղ լսվում է, որ ազգային ժողովի նախագահը ռազմագերիների մասին ինչ-ինչ հայտարարություններ է անում, իհարկե դա մասնավոր զրույց է, սակայն հրապարակվեց, և դա է պատճառը, նախ ուզում եմ խոսենք, թե ինչ հետևանքների կհանգեցնի դա մեր ռազմագերիների վրա, ովքեր գտնվում են Ադրբեջանում, այսօր շարունակում են գտնվել, և արդյոք արդեն իսկ կան որոշակի մտահոգություններ մասնագետների կողմից, որ սա ադրբեջանական կողմը կօգտագործի ի օգուտ իրեն, և մեր ռազմագերիներին կառաջարկի, որպիսի եթե անգամ նրանց վերադարձնի, ապա վերադարձնի երրորդ երկիր։ Ինչ հետևանքներով է հղի Ալեն Սիմոնյանի այդ մասնավոր զրույցը։ Ես կարծում եմ, որ ոչ մի, բացարձակապես։ Նա մասնավոր զրույցում ինչ-որ մի միտք է արտահայտել, որտեղից որ բխել է մի արտահայտություն, որը, որ ես կարծում եմ, որ նա որպես ազգային ժողովի նախագահ ցանկացած դեպքում, թեկուզ թե մասնավոր զրույցում չպետք է իրեն թույլ տար, բայց նա, ես ինչքան տեղյակ եմ, հանդիպել է հետածնողների հետ, համ գերեվարվածների, համ անհայտ կորածների, և մենք տեսնում ենք ձեզ հետ, որ այդ հանդիպումից հետո այդ ծնողների մոտ ոչ մի դժգոհություն չկա, և եթե այդ ծնողների մոտ ոչ մի դժգոհություն չկա, իմ կարծիքով սխալ կլինի, որ մենք դժգոհ ենք այդ հարցի շուրջ նրա արտահայտության վերաբերյալ առաջնահերթ։ Իսկ երկրորդը, ես չեմ կարծում, որ նրա ցանկացած արտահայտություն կարա ինչ-որ կերպ անդրադառնա գերիների վիճակի, կարգավիճակի վրա, կարծիքով դա ոչ մի կերպով չի անդրադառնա։ Գերիների վերաբերյալ հայտարություններ են անում, պարոն Ավագյան, նաև բարձր ղեկավարությունը, ոչ միայն Ալեն Սիմոնյանը, օրինակ Նիկոլ Փաշինյանը կասկածի տակ դրեց գերիների գերեվարման փաստը, նշելով, որ եթե նրանք գնացել էին բանակ, անկախ ամեն ինչից պետք է
շարունակեին պայքարել, եթե չեն շարունակել, ուրեմն դասալիք են, սա ինչ հետևանքներ կա։ Ես հաշվում եմ, որ չէ, տեսեք, ես հաշվում եմ, որ Հայաստան Հանրապետության վարչապետը ընդհանրապես իրավունք չունի տալ իրավական գնահատական։ Գիտեք ինչու, որովհետև իրական գնահատական կարա տաքնություն եւ դատարան, դատարանն է տալու վերջին գնահատականը, դատարանների ուժի մեջ մտած որոշումը, իսկ գործադիր իշխանության ղեկավար իրավունք չունի այդպիսի գնահատականներ տա, որ դասալիքով ոչ, որտեղ դա որոշում է դատարանը։ Եթե նա հաշվում է, որ այնտեղ տեղի ունեցել դասալիկություն եւ հանցագործություն, ես նրան խորհուրդ եմ տալիս, թող դիմի գլխավոր դատախազին եւ քննչական կոմիտե եւ նրանք անցկացնեն քննություն։ Պարոն Նավակյան, հատկանշական է, որ Ալեն Սիմոնյանի, Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին հա ռազմագերիների հետ կապված հաջորդեց փաստաբանի Խծաբերդի գործով մեղադրյալի փաստաբանի Facebook-յան հայտարարությունը, որտեղ վերջինս մեջբերել էր մի քանի գերեվարված տղաների, ովքեր վերադարձել են ռուսական կողմի աջակցությամբ Հայաստան, որտեղ վերջիններս նշում են բառացիորեն, որ ընդամենը 4-5 հոգանոց յաշմաջոկատ էր եւ նրանց առաջարկել են, որպեսզի նրանք հանձնվեն, վերջիններս էլ հանձնվել են, հա, որին հաջորդեց 5 գերեվարված տղաների, որոնք վերադարձել են հայրենադարձ գերեվարված տղաների կալանավորման փաստը։ Սա ինչի մասին է խոսում, արդյոք տպավորություն է, որ փորձում են արդեն մեղավորներ գտնել եւ այդ մեղավորները փաստացի գերիներն են։ Եկեք գիտեք ինչ, Խծաբերդցիների այդ 62-ի մասին եթե խոսելու ենք, Շիրակի մարզի, նրանք հաստատ բոլորը վերադառնան, ես հույսով եմ, որ դա կտեղի կունենա հնարավոր սեղմ ժամկետներում, եւ եթե նրանք բոլորը վերադառնան, ես ձեզ խոստանում եմ ներկայացնեմ մանրամասներ, որոնք որի վերաբերյալ ես ունեմ տեղեկություններ, եւ այնտեղ մենք կսկսենք վերլուծել, թե ով է մեղավոր, ով մեղավոր չի, բայց ես ձեզ հավաստիացնում եմ, որ ինձ թվում է այնտեղ կլինեն հետաքրքիր բացահայտումներ, բայց մինչև նրանք բոլորը չեն վերադարձել, ես այդ վերլուծություններով, տեղեկությունների բացահայտումով չեմ ուզում զբաղվել։ Բոլորը թող վերադառնան տուն, նրանց հետո մենք կզրուցենք, ով է մեղավոր, ով ոչ։ Վերադարձածներից մեկը լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցում նշել էր, որ նրանց խոստացել էին, որ պետք է ռուս խաղապահներին հանձնեն, եւ դա է պատճառը, որ վերջիններս այսպես միասնաբար գնացել եւ հանձնվել են։ Գուցե չգիտեմ, ես տեղեկ չեմ, ես չեմ շոգվել գերեվարված տղաների հետ, որոնք վերադարձել են։ Պարոն Ավակյան, ինչ տեղեկություններ ունեք այս պահի դրությամբ մեր տղաները, ովքեր որ գտնում են Բաքվում, իրականում քանիսն են, որովհետև մամուլում եղան հրապարակումներ, որ այն պաշտոնական տվյալները, որոնք որ հրապարակվել են, իրականությանը չեն համապատասխանում, եւ շուրջ 80 հոգով ավելի շատ են, քան պաշտոնական տվյալները։ Ինչու՞ եմ, եթե իրանք կարողանում են բացահայտել իրենց աղբյուրները եւ հիմնավոր է, դա թող հիմնավոր են, ես այդպիսի տեղեկություններ չունեմ։ Ես ունեմ միայն այն տեղեկությունները, որոնք որ հաստատված են Կարմեն Խաչով, հաստատված գերեվարվածների վերաբերյալ խոսքը գնում։ Իսկ մնացածի վերաբերյալ ես տեղեկություններ չունեմ։ Նրանք, ով որ այդպիսի հայտարարություններ են անում, ես կարծում եմ, նրանք բարոյական պետք է պատասխանատվություն կրեն իրենց հայտարարությունների վերաբերան եւ բացահայտեն, թե որտեղից են նրանց մոտ այդ տեղեկությունները, եւ եթե այդ տեղեկությունները իսկապես վստահություն դիմավոր են մեզ մեջ, մենք պետք է զբաղվենք այդ տեղեկությունների հիման վրա, հայտնաբերելով մեր այդ թաքնված այնտեղ երևարվածության մեջ, բայց ես այդպիսի տեղեկություններ չունեմ։ Այսինքն այն տվյալները, որոնք պաշտոնապես հայտարարվել են, ուրիշ տեղեկություն ուզում եմ չկա, որ դրանց ավելին ինչ-որ մարդիկ կան, որոնք որ չեն հաստատված։ Իսկ պարոն Ավակյան, ունեք տեղեկատվություն առաջիկայում, միջև տարեվերջ նոր գերիներ կվերադառնան։ Գիտեք, գերիները վերադառնալու մասին կարելի է ասել այն ժամանակ, երբ որ այդ գերիները հայտնվում են, ասենք, ռուս զինվաճուժերի ինքնաթիռում, որը որ գտնվում է Բաքու և նրանց տեղափոխումը Հայաստանի Հանրապետություն։ Միջև այդ դա ամբողջովին խոսակցություններ են։ Բանակցային պրոցեսը անհնար է հասկանալ, թե ինչպես կգնա, եւ դրանից ելնելով մենք պետք է հայտարարություն անենք, որ գերիները վերադառնում են, երբ որ ունենք ստույգ տեղեկություն, որ նրանք արդեն ինքնաթիռում են։ Նկատի ունեմ բանակցություններ մինչ։ Բանակցությունները գնում են, հա, տեղ են ունենում։
Ամփոփելով գեյների հարցը, պարոն Ավագյան, խնդրեի նաև, եթե ունեք տեղեկատվություն, դուք բավականին տեղեկացված անձնավորություն եք, տեղյակ եք արդյոք, թե որ թվականի քարտեզներով են իրականացվելու սահմանազատման և սահմանագծման աշխատանքները, որովհետև մի մասը ասում է 1920 թվականի քարտեզները, մի մասը 26 թվականի, իսկ 26 թվականի քարտեզների մասին Կապանի քաղաքապետը նշեց, եթե 26 թվականի քարտեզներով արվեր իրականացվի սահմանազատում և սահմանագծում, ապա Հայաստանը բավականին շահեկան դիրքում կգտնվի, հաշվի առնելով, որ որոշ տարածքներ հետ կվերադարձվեն Հայաստանին։ Եթե քիչ ես չգիտեմ, որ թվականը քարտեզով է արվելու, ես կարծում եմ, որ այն վարչական սահմանների մասին են գնում, որը որ ունեցել է սովետական Հայաստանը փլուզումից առաջ Սովետական Միության, և հիմնախնդիրն է, թե մեզ որ քարտեզով է մակը ճանաչել անկախ պետություն, և իմ կարծիքով բանակցությունները գնում են դրա շուրջ, ես չեմ մտածում, որ արդեն որոշված է, որ քարտեզով է սահմանազատումը լինելու, դա ինձ թվում է ավելի պարզ կլինի ամսի 15-ի դեկտեմբերի հանդիպումից հետո։ Պարոն Ավագյան, և վերջին հարցը, մենք տեսնում ենք, որ ամեն ինչ, թե գեյների վերադարձի հետ կապված, թե սահմանագծման, սահմանազատման աշխատանքների հետ կապված, և թե առհասարակ այս վերջին իրադարձությունների հետ կապված, հենց Ռուսաստանի անմիջական մասնակցությամբ է, որ Հայաստանը գոնե ինչ-որ կերպ կարողանում է ինչ-որ շահեկան դիրքում հայտնվել, և այս առումով, սակայն զուգահեռ մենք տեսնում ենք, որ հակառուսական այսպես հիստերիան է շատանում, արդյունքում տուժում է Հայաստանը հայ ժողովուրդը։ Չգիտեմ ինչքանով եք տեղեկացված, Հայաստանում գործում է Ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժում, որի համահիմնադիրն է Հայկ Բաբուխանյանը, և այդ շարժման գաղափարը այն է, որպեսզի Հայաստանը միանա Ռուսաստանի հետ Միութենական Միության կազմում, ինչպես որ տեղի ունեցավ Բելարուսի դեպքում, սակայն հասարակության մոտ այնպիսի տպավորություն է, որ եթե Հայաստանը միանա Ռուսաստանին, ուրեմն մենք վերջ դառնում ենք ռուսների վասալը, և վերջ, Հայաստանը պետականությունը վերացում է, խնդրեի նախ ձեր դիտարկումը, ձեր գնահատական, ինչպես եք վերաբերվում այդ փաստին, որովհետև ես հիշում եմ, որ որոշ ժամանակ առաջ պատերազմի ավարտից հետո դուք խոսել էիք այդ մասին, բավականին դրական էիք արձագանքել, և նաև կուզենամ խոսեք հասարակության այն շերտի հետ, որ ովքեր որ գտնում են, որ Ռուսաստանի հետ Միութենական Միության մաս կազմելը, դա նշանակում է, որ վերջ վերանում ենք հայ ժողովուրդ որպես այդպիսին։ Շատ լավ, ես կարծում եմ, գիտեք ինչ, մեր բնակչությանը պետք է ներկայացնել հետևյալ իրավիճակը, որ մարդիկ լավ պատկերացնեն, որ չապրեն ինչ-որ հեքիաթային պատմություններով և առասպելներով և այլ։ Առաջինը, մենք պետք է հասկանանք, որ մենք գտնվում ենք երեք գերպետության արանքում և երկար դարաշրջաններ ենք ապրել այդ երեք գերպետության հետ։ Մենք ունենք Պարսկաստան, մենք ունենք Թուրքիա, և մենք ունենք Ռուսաստանի Դաշնություն այս տարածաշրջանում։ Այն քաղաքացիները, որոնք հույսով են, որ ԱՄՆ-ն հեսակուղակի զորքեր ստեղ և մեզ կպաշտպանեն ու բոլորին կբաժանեն Սնիկերս, Կոկակոլայով, երևի թե ես ուզում եմ նրանց տեղյակ պայում, որ երևի թե նրանց սպասելիքները չեն կատարվի, որտեղ ինչպես մենք տեսանք, Անդրկովկասյան երեք հանրապետություններից մեկը, Վրաստանը հավատաց այդ խոստումներին և այսօր վայելում է այն ծանրագույն իրավիճակը, որը որ հիմա Վրաստանում է, նա կորցրել չափ մեծ տարածքներ և ընդհանրապես գտնվում է իզոլացված և ամենը ոչ մի բանով նրան չօգնեց։ Բացի նրանից այն նախագան, որը որ հավատացրել էր իր բնակչությանը ԱՄՆ-ի օգնության մեջ, հիմա վայելում է, մենք տեսնում ենք բանտարկությունը, որովհետև պարզվեց, որ նա բազմաթիվ հանցագործություններ է կատարել իր նախագահության տարիներին։ Ինչը վերաբերվում է նրան, որ եկեք ռուսական ռազմաբազան հանենք, ռուսներին հանենք, խզենք հարաբերությունները, գիտեք ինչ, դա էլ է դիրքորոշում։ Պետք է անցկացնեն հանրաքվե, կարող է և իսկապես մենք բացահայտում անենք, որ մեր ժողովուրդը ուզում է ապրել Թուրքիայի կազմում կամ Պարսկաստանի կազմում, կարող է իսկապես հայ ժողովրդին ավելի մոտ են մուսուլմանները, այդ դեպքում նրանք
պետք է հասկանան, որ մենք ռուսական զորքերը հանում ենք, եկեղեցիները քանդում ենք, ցակում ենք մսկիթներ, բոլորը դառնանք ուսումնասիրող, ասում ենք ապրել Թուրքիայից։ Հիմա մենք պետք է հասկանանք, կարող է մենք իսկապես միջև այս պատերազմը մենք մտածում ենք, որ մեր բոլոր ժողովուրդը հաշնում պետք է միջև վերջ պայքարել Արցախի համար։ Պարզվեց, որ դա այդպես չի։ Հիմա մենք կարող է պարզվել, որ մարդիկ ապրել են 200 տարի Ռուսաստանի համ կազմում, համ ռուսական կայսրության կազմում, համ ԽՍՀՄ-ի կազմում։ Հիմա մարդիկ ողջունող չէ, դուր չի գալու մեզ քրիստոնյա ռուսների հետ լինել դաշնակից։ Մենք ուզում ենք Թուրքիայի կազմում ապրենք, որովհետև միջև այդ ես հիշեցնեմ ըստ մեր պատմության հայ ժողովրդի շատ մեծ մաս ապրել է Թուրքիայի քաղաքացի լինելով, հա, 500-600 տարի լինելով Թուրքիայի քաղաքացի ապրել են եւ կարող է հիմա նրանց մեր բնակչության մոտ կա ցանկություն ապրել թուրքերի հետ։ Չի բացառվում, մարդիկ կան, որ բարձրաձայն ասում են, որ 8 րոպեից ՆԱՏՕ-ի զորքեր կգան, փաստորեն թուրքական զորքեր են ստեղ սպասում Երևանում, հա, ասենք։ Եվ կան մարդիկ, որոնք կարող ասեն, մենք ուզում ենք պարսիկների հետ ապրենք։ Դա պետք է հասկանալ հանրակրվե, որ ժողովուրդը որոշի, եւ բայց ժողովուրդը պետք է ճիշտ նկան բացատրեն, որ ոչ ամերիկացիներն են գալիս ինձ ձեզ բաժանել, ոչ էլ ֆրանսիացիներն են գալու ձեզ այդտեղ շամպանսկի խմել։ Երբ որ դուք ասում եք ՆԱՏՕ-ի զորքեր, դա թուրքական զորքերն են, որոնք իսկապես մեր սահմանից շատ մոտիկ են, կանգնած են մեր սահմանին, եւ երևի թե 8 րոպեում կարան հատել մեր սահմանը եւ գան հասնեն Երևան այն ժամանակ, երբ որ այդտեղ չնա ռուսական զորքեր, նրանք մեծ ցանկությունով կգրավեն այս տարածքը եւ կասեն, որ ահա եւ վերջացավ ձեր Հայաստան պետությունը, մենք ստեղ ստեղծում ենք Տուրան, Տուրանի ճանապարհ Թուրքիայից Ադրբեջանով Կասպիցով գնա միջև Միջին Ասիա։ Պետք է ժողովուրդը որոշի նա ինչ է ուզում։ Գիտեք ինչ, մենք չպետք է ապրենք ինչ որ մեր պատկերացումների մեջ, մենք պետք է հասկանանք, թե ինչ է ուզում բնակչությունը։ Կարող է հիմա մենք հանրակրվել ենք անում եւ 70%-ը բնակչության ասում է, չէ, իսկապես Նիկոլ Փաշինյանը ճիշտ ասում է, եկեք ՆԱՏՕ-ի զորք թուրքական բերենք ու մենք միութենական պետություն ստեղծենք Թուրքիայի հետ։ Ապրենք Թուրքիայի հետ, արևտուրք անենք, փոխ աշխատենք, լավ է, այլ դեմ ասենք։ Մոտիկ աստեղ մեզ էլ նման են, լավ է։ Այդքանը։ Իսկ միութենական միության հետ։ Միութենական պետությունը, ես կարծում եմ, որ դա այն ճանապարհն է, որով մենք կկարողանանք վերականգնենք այն այս պատերազմից հետո մեր կորուստները, մենք կստանանք ռեսուրսներ եւ միութենական պետությունը մենք տեսնում ենք Բելարուսի օրինակի վրա, որ շատ դրական է Բելարուսի տնտեսության վրա այդ պետությունը առադառնում, որովհետեւ Բելարուսը ունի եւ մեքենաշինություն, եւ նրա արտոնաբերության մնացած ոլորտներն են զարգանում, եւ գյուղատնտեսությունը, եւ Բելարուսը այնքան է զարգացրել իր մնացած ոլորտները, որ կարողանում է այսօր արտահանել զենք վաճառք, դա ցույց է տալու, որ նա ըստ տեխնոլոգիաների շատ զարգացած է, եթե նրանից օտար պետությունները գնում են զենք եւ բարձր տեխնոլոգիաների զենք, ոչ թե ասենք միայն ավտոմատ։ Դամար ես կարծում եմ, որ միութենական պետությունը Ռուսաստանի դաշնության հետ մեզ համար դա այն ճանապարհն է, որ թույլ կտա պաշտպանել եւ մեր կրոնը, եւ մեր ավանդույթները, զարգացնել մեր կրթությունը, ուժեղացնել մեր պետականությունը առաջի հերթին, որովհետև պետք է մեր բնակչությունը հասկանա, որ միութենական պետությունը ոչ մի դեպքում չի նշանակում կորուստը պետականության, բացառվում է այդպիսի բան։ Եվ ես ավելին ասեմ, որ Ռուսաստանի դաշնությանն էլ պետք չէ, որ նրա դաշնակիցը կորցնի իր պետականությունը եւ կորցնի մակում իր ձայնը, համար դա պետք է ընկալվի։ Բայց ցանկացած դեպքում վերադառնում եմ նրան, որ մեր բնակչության կարծիքն է պետք իմանալ։ Ես իմ մոտ արդեն տպավորություն է, որ կա մեծ զանգված, որ իսկապես իսարտանց ուզում է թուրքերի հետ ապրել։ Ցավոք սրտի։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Ավագյան։